որ արձանագրեն։ Սպասեք, իսկ տեղում չեն արձանագրում հիմա։ Հա, դե դրա համար կանչել ենք ստեղ, ոչ թե իրանց ենք տանում։ Հանձնաժողովի քարտուղարի մոտ բան է դրել են դա, ինքը դրել է կնիքը ու տեսել է, որ երկրորդ միանման կնիքն է։ Չէ, չէ, կնիքը դրել նոր է նկատել։ Հետո նկատել, որ երկրորդ կնիք կա, տեղյակ են հանձնաժողովի նախագահին։ Ես կազմել եմ արձանագրություն, անձնագիրը տվել եմ ոստիկանները, կազմել եմ արձանագրություն ու Կնքելու ընթացքում քաղաքացին ծառայություն էր արկղի մեջ, ես կնքել եմ, հետո տեսել եմ, նախագահին, որպեսզի Ինձ պետք է ասեմ այս պահին պետք են դրանք։ Սա մեր հանձնաժողովի անդամներ։ Պատճենի չունենք։ Պատճենի համասատիր չունենք, դա մետեղ։ Պատճենահանման սարք չունենք, սա մեր հանձնաժողովի անդամներն են այսօր ներկա։ Սա իմ գրառում է։ Միանգամից հասցնել ավելացրել։ Ինչ ավելացնել է։ Հարցը։ Հասցեն, կարելի է, գիտես։ Անում չասում եմ, անձնագիրը հասցնել ավելացրել։ Այսինքն ինքը սերի Ճիշտ է։ Մենք երկու կնիք Ուրեմն ես 34-ի 14 տեղամասային ընտրական հանձնաժողովի նախագահն եմ։ Ժամը 14:05-ի սահմաններում, 14-ից 14:05-ի սահմաններում քաղաքացին եկել է քվեարկության, այդ ժամանակ մեր քվեատուփի համար պատասխանատու անձը դրել է կնիքը, որ այդ անձը քվեարկության թերթիկը գցի արկղի մեջ։ Այդ քվեարկության թերթիկը, այդ անձնագիրը կնքելու ժամանակ, անձնագիրը կնքելուց հետո տեսնում եմ, որ երկրորդ նույն պեչատն է դնում։ Կանչեցին, արձանագրեցին, դիմեցինք ոստիկաններին, որպեսզի զբաղվեն այդ հարցով։ Անձնագիրը ոստիկանների մոտ։ Անձնագիրը ոստիկանների մոտ, այո։ Ես էլ արձանագրել եմ իմ մոտ, ճիշտ է, անձնագրային տվյալներ չեմ արձանագրել, բայց իմ մոտ արձանագրել եմ, որ քաղաքացի Խաչատուրյան Գոհարիկը եկել է ու Վարդանյան Գոհարիկը, հիմա մի վայրկյան արձանագրությունով նայեմ, հա, Գոհարիկ Վարդանյանը, անձնագրում երկրորդ կնիքն է հայտնվել։ Այսպես արձանագրել եմ ես։ Այս մարդիկ իրարու չեն տալու, նորմալ է։